Նա նման է կոմիտասյան հնչյուններին, մաքուր, զուլալ, փխրուն, շատ խոցելի, նա Անուշ է իր ձայնի պես, իմ հյուրն է այսօր Անուշ Արշակյանը. Բարի երեկո, Անուշ. Բարի երեկո. Վերջապես դու ինձ մոտ ես սպիտակ անկյունում. Այո, վերջապես, եւ շատ ուրախ եմ հյուրընկալվել քեզ մոտ։ Վերջապես նկատում եմ, որ մի տեսակ լռություն կա քո մեջ շատ։ Եվ այդքան հաճախ չեք երևում, չես երևում թե հեռուստատեսությամբ, թե այսքան հատուկ ենք ինչ-որ համերգների, որոնք պիտի լինեն։ Բայց ընդհանուր լռություն կա մեջդ։ Չգիտեմ ինչով է պայմանավորված, երևի թե նրանով, որ նախապատրաստվում ենք շատ մեծ քայլի, շատ պատասխանատու ամբիցիոզ քայլի, մեծ սիմֆոնիկ նվագախմբի հետ հանդես գալու ֆոլկ ծրագրով, սա շատ պատասխանատու է եւ շատ հանդուգն քայլ է ներկայացնել ֆոլկը, որ մինչեւ հիմա հնչել է կամերային նվագախմբի եւ ֆորմատի մեջ, մեծ կտավի գործ ստեղծել, սա շատ էներգիա է պահանջում եւ գրագիտություն, դրա համար պետք է մի քիչ ավելի փակվել, աշխատել, ուսումնասիրություններ անել եւ շատ նույնիսկ մարդկանց հետ շփվել։ Խոսքը վերաբերում է Կոմիտասին նվիրված, չէ՞, համերգին, որը կարծում եմ այս տարի, այո, չափից ավելի արդիական է։ Այո, անկեղծ ասած, ես Կոմիտասի մշակումներին չեմ ուզում դիպչել, չեմ ուզում կպնել, բայց համոզված եմ, որ նա ոչ միայն կոմպոզիտորական դպրոցի հիմնադիրն է, այլև դպրոցի, ֆոլկլորի դպրոցի, այսինքն յուրաքանչյուր էթնիկ երգ, որին դիպչում ես, պետք է իր սկզբունքներով դիպչես, եւ եթե փորձում ես մշակումներ անել, նրա հոդվածներն ու ուսումնասիրությունները այդ թեմայով շատ խորազնին իմանալով պետք է անես, եւ ես այս սկզբունքով եմ մտածել երկի այն երկերին, որոնք Կոմիտաս չի մշակել, մատով չի դիպչել, բայց որ հնչում է, կարծես Կոմիտաս լինի, այսինքն մաքրամաքուր էթնիկ տարը պահպանած եւ արյան կանչը կա այս երկերի մեջ։ Սա իմ 10 տարվա երազանքն է որպես պրոյեկտ, եւ որտեղ ամեն երգի պատմությունն ունի, ամեն երգի ստեղծողը մի դիեզերք է, եւ որը ինձ սնել է, որը ինձ ոգևորել է, ոգեշնչել է, նույնիսկ երբեմն ուժ է տվել, որ ապրեմ, ես մեծ հնարավորություն ունեմ հրաշքին երևի մոտ հնարավորություն վերջապես դա ներկայացնել հանդիսատեսի դատի։ Երբ որ հնչում է քո կամինգայի անունը, ես որպես հայ ապրում եմ մեծագույն հպարտություն։ Շնորհակալ։ Եվ գիտես ինչն է ինձ ամենից շատ ուրախացնում, որ կապ չունի թե որտեղ ես գտնվում, որ երկրում, երբ որ հնչում են մենք ենք սարերը մեր, մարդիկ մի վարկյանում կանգնում են ոտքի։ Եվ ինչն է ինձ առավել ուրախացնում, որ թվում է այն դաշտը, որում այսօր դուք գործում եք, իրականում ոչ մի կապ չունի ձեզ հետ, և դուք էլ այդ դաշտի հետ ոչ մի կապ չունեք, բայց միևնույն ժամանակ դուք այն վառ ապացույցն եք, որ այն, ինչ դուք անում եք, հնարավոր է դառնալ սիրելի, ընդունված, ընկալելի ամենուր, թե մեծ բեմերից, թե սիմֆոնիկ նվագախմբի կողքին, թե կամերային, թե ջազ, եւ թե պարզապես ակումբում ռեմիքս տարբերակով։ Ձեզ չի խանգարում, ես ես բառը պիտի օգտագործեմ, կակաֆոնիան, որը լսվում է ամենուր։ Խանգարում է, իհարկե խանգարում է, երբեմն ստիպած եմ լինում խնդրել տաքսի վարորդին անջատել երաժշտությունը, լրացնել այն, ինչ ինձ խանգարում է, բայց մենք չենք կարող պայքարել իրականության հետ, որի հետ համաձայն չենք, պայքարելով, այսինքն քննադատելով, ըմբոստանալով, պարզապես քո իրականությունը պետք է ստեղծես եւ առաջարկես մարդկանց դատին,
որպես ալտերնատիվ տարբերակ, իրականցու քո հեքիաթի, քո հրաշքի ալտերնատիվան, այսինքն եթե համաձայն չես կակաֆոնիայի հետ, քո հարմոնիան ներկայացրու, բոլոր կոմպոզիտորները, բոլոր որևիցե արժեքավոր մաս ստեղծողներն այսպես են արել։ Գնանք դեպի մանկություն։ Ինչն է քեզ ամենից շատ ձևավորել որպես այդպիսին, որն է եղել են ամենա հետքը, որը թողել է ու դարձրել է քեզ այնպիսի անուշ, ինչպիսին կաս այսօր։ Երաժշտությունը, իմ աստղը, որի հետևից ես գնացի, այն տարերքը, որը հասանելի է բոլորին, սա իմ տարերքը չէ, իմ անձնական տարածքը չէ, սա այն բնության 4 տարերքի նման բոլորի համար հասանելի է, եւ այն, որ ես կարող եմ ազատ լողալ այս տարերքի մեջ, մեծ շնոր է, մեծ նվեր է ինձ համար, ես այնքան երջանիկ եմ, որ կարող եմ առնչվել եւ հաղորդակցվել մի տարերքի հետ, որը ինձ բուժում է, որը ողնաշարս է ուղում, որը դենթեի այն ավիրված վճիճները, մասնիկները, այո, մասնիկները վերականգնել կարող է, իսկ երաժշտությունը այդ ուժը ունի, այդ կենարար ուժը։ Ինձ մոտ միշտ այնպիսի տպավորություն է եղել, երբ որ շփվել եմ քեզ հետ, որ մենք անգամ ճանապարհորդել ենք միասին, որ դու կարծես մի ապակու մեջ լինես, որը քոնն է, ու երբեմն ինչ էլ լինի դրսից, գալիս կպնում է այդ ապակուն ու հետ է գնում, եւ դա քո երաժշտությունն է, բայց միևնույն ժամանակ դու շատ խոցելի մարդ ես ըստ էության։ Չի խանգարում երբեմն, երբ որ այդ ապակուցից ստիպված դուրս ես գալիս, որովհետեւ այլ ճար չկա, եւ այդ բախումը իրական աշխարհի հետ, որքանով է ցավոտ։ Երևի թե թվում է, որ ես ապակու ետևում եմ, այնինչ ես չափից դուրս երևի զգայուն եմ, այնպես ինչպես երեխաները կարող են զգայուն լինել եւ անպաշտպան։ Իմ երաժշտությունը կամ այն աշխարհը, որտեղ ես փորձում եմ փրկվել, ոչ թե իմ հրաժարվելու կամ ըմբոստանալու միջոցն է, այլ պաշտպանությունը, փրկությունը, որովհետև յուրաքանչյուր թունավոր նետ, որը իմ կողմ արձակվում է, տեղ է հասնում։ Թվում է, շատ մարդկանց թվում է, որ ոչ, այդպես է, ես հետո այդ թույնը շատ երկար ժամանակ փորձում եմ պայքարել դրա հետ, ներսում, իմ ներսում, արդյունավետ է, որքանով է դա արդյունավետ, որքանով ոչ միայն ես ու Աստված գիտենք, բայց պետք չի ցույց տալ խոցելիությունը, պետք չի ուրախացնել։ Տարիները չեն օգնել մի տեսակ մի կաշվե եւս մի կաշի ձեռք բերելու, որովհետեւ սովորաբար չէ։ Կարծում դու ինձ լավ գիտես, որ մարդիկ, որոնք ընտրում են մասնագիտություն, որը պարտադրում է զգայուն լինել, նրբազգաց լինել, զգալ ցանկացած ալիք, ցանկացած բյուրեղ, թե որպես դերասան, խոսքս դերասանի մասին է, խոսքս նկարիչների մասին է, խոսքս երաժիշտների մասին է, եթե չես զգում ինչեր ուզում ասել կոմպոզիտորը կամ դրամատուրգը, վատ դերասան ես, եթե չես կարողանում փոխանցել, եթե ինքդ չես վառվում, եթե չես կարեկցում հերոսին, ապա վատ դերասան ես, եթե արտահայտվելու հնարավորություն չունես, բայց ամեն ինչ պետք է մաշկովդ անցկացնես, չէ, եթե չես կարողում, թե զգայուն չես, վատ դերասան ես, քո ընտրությունը լինել միջև կյանքիդ վերջ երեխա, զգայուն, նրբազգաց, կարեկցող, այո, վիրավոր երեխա, հասկանում ես, այսինքն դու ինքդ ինձ շատ ավելի լավ գիտես, դերասանները երեխաներ են, ռեժիսորները մեծեր, որոնք ապրում են դերահասների աշխարհում, ոչ զգայուն, այո, կաշվով կամ երբեմն սառցե պատի ետևում ապրող զինվոր դերահասների, որոնք չեն հասկանում ու չեն զգում, դերահասների աշխարհում են ապրում, եւ շատ դժվար է։ Մարդկային որ արարքը կարող է քեզ առավել խոցել։ Ой, շատ կան։ Անզգամությունը։ Անզգամ մարդը դաժան է։ Էմոցիոնալ
Չեմ ուզում ասեմ հիմարությունն է, որովհետև հիմարությունն էլ չհասկանալը, էմոցիայի անզգամությունը մի խոսքով, երբ որ մարդը չի զգում ինչ է անում, չի հասկանում ինչ է անում, ոչ մտքով, ոչ սրտով դաժանն է դառնում, սա շատ ամենա վախեցնող ինձ բանն է, այսինքն դաժանությունը. Չափազանց շատ զգացմունքային լինելը իհարկե առաջին հերթին խոցերի է դարձնում մեզ։ Այնուամենայնիվ ոչ բոլորն են շուրջը ունենում զգացմունքի այն պաշարը, որ ունես դու։ Բայց դու հասարակության մեջ ես, դու պիտի ունենաս ընկերներ, մարդ ով կողքիդ կկանգնի, որքանով է դժվար է ընտրությունը։ Ես զգայուն ասելով չեմ հասկանում նեղացկոտ վիրավորվող։ Չէ, զգայուն մարդը առաջին հերթին դիմացինին է զգում, առաջին հերթին դիմացինի պահանջներն է զգում, առաջին հերթին նրա վախը, առաջին հերթին ինչից է զգում։ Բայց դու զգում ես այդ ամենը, իսկ դիմացինը չի զգում։ Դե դա նրա ընտրությունն է, ես չեմ կարող պարտադրել ոչ ոքի զգալ, պատկերսը ստիպել ինչ-որ մեկին զգալ։ Բայց ընտրությունը գտնելու են մարդկանց, են տեսակին մարդու, որը քոնն է, որովհետև դու ինքդ յուրահատուկ տեսակի մարդ ես։ Չգիտեմ, դա երևի թե արդեն ինձ կախված չէ, ես ակտիվ մարդ չեմ, ես ավելի շուտ ինգան է մեր մեջ ակտիվը, ինգան է հավատում, հոտառություն ունի հաջողության, հոտառություն ունի մարդկանց, որոնք են անվտանգ, որոնք են վտանգավոր, ես չունեմ այդ հոտառությունը։ Կարող եմ ասել, որ նա ինչ-որ տեղ պաշտպանում է քեզ, թեև փոքր ինքն է մեծը դու։ Այո, նա ինձ է պաշտպանում, ես իրեն, նա ինձ է պաշտպանում այն ժամանակ, երբ բացահայտ ագրեսիա կա, ես իրեն, երբ զգում եմ, որ տակից հագնված ագրեսիա, երբ նրան բացահայտ չեն վիրավորում, նա չի զգում, որ կծեցին, չի զգում, որ խայթեցին, չի զգում դա, դա կրքիր է, այդ պատճառով թվում է, որ ինքը միշտ դոշ է տալիս ու պաշտպանում է, ես իրան այլ կերպ եմ պաշտպանում, ես միմյանց… Ըստ ձերեության։ Ըստ ձերեության։ Դու ունես դաշնակահարի կրթություն, երբ եղավ այդ ընտրությունը դաշնամուրի և ձայնի միջև, թե ստեղության չես արել այդ ընտրությունը։ Ես չեմ արել այդ ընտրությունը, մայրիկս է արել, երաժշտի երաժշտական կրթությունը նրա երազանքներ, որին նա այդպես չհասավ, իհարկե շատ լավ երաժիշտ է, բայց սրտով բնությամբ, այո, բարձրագույն երաժշտական կրթություն չստացավ, նրա երազանքներ, որը ես մասամբ իրականացրեցի, որովհետև չեմ համարում ինձ լավ դաշնակահար, այլ քույրս, որը ջութակահարուհի է, շատ լավ ջութակահարուհի է, բայց ինչ-որ պահ կոտրվեց և ջութակը ձեռքը չի առնում, ինչը շատ վշտացնում է ինձ, որովհետև շատ լավ ջութակահարուհի է։ Այնուամենայնիվ դաշնամուրը այն գործիքն է, որի օգնությամբ ծնվում են այն երգերը, այն հրաշք երգերը, որոնք դու գրում ես։ Այո, ինչ լավ է, որ գիտես, որ ես գրում եմ, ակնկալ էր, շնորհակալություն։ Երբ ես գրում։ Երբ որ պետք է, երբ որ պահանջը կա։ Ինձ թույլ չեմ կարող տալ գրել այնպիսի երգեր, որոնց կարիքը չկա։ Եվ երբ խնդրում են, որ գրեմ, երկ գրեմ, գրում եմ, ու հետո պետք չի գալիս, մտացում եմ, որ կգա, դրանք կերքեմ, այդպիսի մի երկ գրել եմ մի 20 տարեկանում, և այդ երկի օրը եկավ շատ անսպասելի 8 տարի անց։ Ուր ես երկի մասին է խոսքը։ Որտեղ ես։ Որտեղ ես։ Այո։ Այդպիսի շատ երկեր կան, որոնք սպասում են իրենց օրվան, ու երևի կգա այդ օրը։ Ինչպես եկավ այդ օրը։ Այդ երգը մենախոսություն է, այդ երգը ճիչ է, այդ երգը լրություն է, այդ երգը ես անձամբ առանց արցունքի չեմ կարող լսել, բայց ուրեմն ներսումդ ինչ եղավ, որ ինչու երգեցիր։ Ինչու երգեցի, մենահամերգ էր։ Թե ասելիք ունեիր։ Ոչ,
Մենա համերգ էր, ես շատ ուրախ էի, որ կարող եմ այդ իմ երգը, որը իմն է, որը ես եմ, իմ էությամբ, իմ ամենակարևոր ու ամենապայծառ գծերից մեկն է, որը պետք էր, որ երևար, որովհետև աշխատում էի բացառիկ մարդկանց հետ, այդ պահին Արթուր Սահակյանի հետ էի աշխատում, որ նայքան նրբորեն ընդգծեց երգի դրամատուրգիան, Լիլիթ Մարգարյանը, որը Չեխովյան զգեստը ստեղծեց, հենց այդ պահն էր, ուրիշ ցավոք սրտի այլտեղ չեմ երգել, պահանջարկ չկա, երեք անգամ եմ երգել էլ իմ համերգի ժամանակ, Բեյրութում կարծեմ վերջինը եղավ, որ հասկացա պետք չի։ Արցունք երգի ժամանակ հաճախ է լինում, թե չեն լինում, արցունքները երգից դուրս են լինում, երգը ստեղծելուց կամ երգի վրա աշխատելուց, երգի հետ ծանոթանալուց, եթե այդ երգը ֆոլկլոր է, երբ զգում ես, որ գիտես քույրերը, երբ զգում են միտքը հեղինակի, այդպես էլ երաժիշտը զգում է սիրտը հեղինակի, էմոցիաները, զգացմունքները, խորությունը, ապրած մի կյանքը, մահը ապրած, որովհետև սուտ է, որ մարդ մեկ անգամ է մահանում, կյանքի ընթացքում շատ-շատ անգամ ենք ես սպանում, մահն ես տեսնում, ու արցունքները այդ ժամանակ են գալիս։ Սպառվում են հետո բեմից։ Չեն սպառվում, դու կտավ ես ստեղծում այդ պահին, երբ որ ստեղծում ես, կտավ ես ստեղծում, հետո ներկայացնում ես բեմից։ Ահա, իսկ չի լինում, որ բթանաս ինչ-որ մի պահի, այսինքն այնքան քեզ լացացնի այդ ստեղծագործությունը, որ հետո ինչ-որ մի պահի բթանաս ապրեցնում է, կարեկցանքը ապրեցնում է, կատարսիսն է, կարծում եմ կարեկցանքը այնպիսի մի ապրում է, վերապրում է, որը մեկ այլ մարդու ցավի վերապրում է, որը քեզ ապրեցնում է, որովհետև կան պահեր, երբ ոչ թե բթանում ես ցավից, այլ շատ կուզեիր բթանալ, բայց չես կարող։ Ես երբ փոքր էի տարիքով, երազում էի երբեմն ուշաթափվել, երբ շատ էր ցավում, ինչ-որ մի տեղ ուշաթափվել, ցավ չզգալ, ես շուրջը շատ մարդիկ եմ տեսնում, որոնք հատուկ են անզգամացնում իրենք իրենց, ալկոհոլ, թմրանյութ, սառեցում հոգու, սրտի, այսինքն չեն զգում, չեն տեսնում, չեն հիշում, հիշողությունն է բթանում, որ ցավ չզգան, չզգալ, չապրել, մեռնել, այսինքն կենթանի մարդը, զգայուն մարդը կենթանության օրոք մահվան մասին է երազում, բթացումը սա է, սա սխալ է, պետք է համբերության մասին է պետք երևի խնդրել, պետք է համբերություն սովորել ամենաուժեղներից, հանճարներից է պետք համբերել, սովորել, որովհետև իրենք իրենց հիվանդության կամ վշտի խաչը այնքան առանց տրտնջալու են տարել, առանց տրտնջալու, որ ամոթ է, որ մենք մեր փոքրիկ պրոբլեմները կամ փոքրիկ ցավը չկարողանանք տանել, առանց տրտնջալու, առանց իստերիկայի մեջ ընկնելու, պետք է կարողանալ լռել, որովհետև կամքի ուժ կա, որը տրվում է գործելու համար, եւ կամքի ուժ կա, որը տրվում է համբերելու համար, մենք դրա մասին մոռանում ենք, ամենաուժեղ մարդիկ համբերողներն են, դիմացողներն են։ Եթե համբերես, այնուամենայնիվ կարծում ես, որ լույսը վառվելու է։ Այո, համոզված եմ, այն լույսը, որը ես եմ ուզում, որը ինձ համար է նախատեսված։ Պորտկումներ չեն լինում մեջը։ Լինում են։ Ու ինչ ես անում այդ ժամանակ։ Տարբեր բաներ եմ անում, բայց իմ ամենամեծ պրոբլեմը ոչ թե պորտկումներն են, այլ լռությունը, այդ չպետք է լինի։ Լռության հետևանքով ծնված պորտկումը, որովհետև մարդ երբ ամեն ինչ այսպես դասավորում է ներսում, չի խոսում, բայց լինում է մի պահ, երբ որ էլ տեղ չկա։ Դասավորել ներսում, թաքցնել նայլ է,
Ne-i tracezo cațnele, varele, ai nici chezan hang stațnele, bolorovin ale, bolorovin al racursit testnele. Tu în ce sănă? Ies porțum mem ci ștân calele, ai nici catarvume. Im dernem porțum ci ștân calele, im paicari nici hoțnele. Vorbesc șat irațional, va mere în catarvume, iria canuțean meci. Mer artaruțean, mer ideala ca în harmonic, aș hari model, nu ne cam în mec, scarț mec, vor ai spes seciști. U porțum mec, iria canuțean, zrel, mer ideala ca în aș hari. Colma. Zevov. Ai zevov mec, cam ce vor. E anici catarvume, mer iria canuțean, het, ci am împat asta, mec, mes pe chepohic. Mahatma Gandhi պատմությունը հեղափոխության, հեղափոխություն առանց բռնության։ Միակ բանը, որ արժանի է խոնարվելու, որովհետև դու եթե այն մարդկանց տեսակից ես, որ ոչ ոքի առաջ չի խոնարվում, բայց եւ ոչ ոքի չի խոնարեց։ Միակ բանը, որի առաջ արժե խոնարվել, մեծահոգությունն է։ Մեծահոգի մարդիկ եւ իրենց մեծահոգությունը արժանի է նրան, որ գլուխը խոնարես, լինի դա կոշկակար, լինի թե երկրի, դա երկրի պրեզիդենտ։ Դու սովորել ես մարդկանց ընդունել ճիշտ այնպիսին, ինչպիսին նրանք կան։ Ոչ, ես սովորել եմ մարդկանց դրական գծեր ընդունել և ընդգծել, շնորհակալություն ասել նրա համար, ինչ որ իրենք անում են, որովհետև երախտագիտություն հայտնելը, երախտագիտությունը սիրո մի տեսակ է։ Եթե այն չկա, մարդիկ դատարկված են իրենց կու։ Մարդիկ սկսում են զղջալ ամեն լավ բանի համար, որ իրենք կարել են, եւ ոչ հակառակը, հակառակի համար է պետք զղջալ։ Դու ինքդ կարողանում ես ցավեցնել մարդկանց։ Ես անզգուշ մարդ եմ շատ։ Ես չափից դուրս էմոցիոնալ եմ, ու հնարավոր է, որ ցավացնում եմ, ցավացրել եմ, բայց ես չեմ ամաչում ներողություն խնդրելուց։ Եթե ես այդ հատկանիշը չունենայի, նկատի ունեմ, ես իդեալական մարդ չեմ բոլորովին, եւ պետք է դա ընդունել։ Գոռոզությունը լավ բան չի։ Ում ես ամենից շատ նեղացնում, ասում են ամենահարազատին են նեղացնում, երբ վատ ես, երբ ներդաշնակ չես ինքդ քեզ հետ, երբ այդ արտաքին աշխարհում ինչ-որ մի բան խանգարում է քեզ։ Գիտես, երբ ես իրենց նեղացնում եմ կամ իրենք են ինձ նեղացնում, այդ ամենի մասին խոսվում է, խոսացվում է, այդ ամենի չհարթվում է, հանգույցները քանդվում են եւ ներդաշնակությունը միայն այդպես է, ինչի համար է խոսքը դրված, կամ հարազատները ինչի համար են, պետք է թե ականջ ներչունեն լսելու համար քեզ։ Իսկ չի լինում, երբ ամենահարազատները խոսում ես, բայց չեն լսում։ Լինում է։ Ինչ ես անում այդ ժամանակ։ Եթե այլ ընտրանք չունեմ, համբերում եմ։ Ոչ, համբերել եմ սովորում։ Ես իմ ամբողջ կյանքով համբերել եմ սովորում։ Իսկ ես անհամբեր մարդ եմ։ Տարօրինակ է, բայց շատ անհամբեր եմ։ Թվում է, թե հանգիստ եմ, անջատված աուղեղս կամ էմոցիաներս։ Ես անհամբեր, ես շտապում եմ խոսել, շտապում եմ սիրել, շտապում եմ ասել, շտապում եմ գրկել, շտապում եմ հարցնել, հասկանում ես։ Մեծ դա խանգարում է, որովհետև մարդիկ չեն շտապում պատասխանել։ Դու կենթանի ես, դու զգայուն ես ընդամենը, յա ժիվոյ։ Ձեր տանը կորուստ եղավ։ Այո։ Ծանր կորուստ եղավ։ Եվ որքանով ես տեղյակ եմ, դու պապայի աղջիկն ես։ Ահա։ Երաժշտություն օգնեց։ Այո։ Կոմիտասը օգնեց։ Կոմիտասը օգնեց, օգնեց դասական երաժշտությունը, օգնեց Սթինգը, շատ հետաքրքիր է նրա տեքստերը, նրա բանաստեղծությունը ավելի քան երկերը, որ փոքր տարիքից ծանոթ եմ, բայց տեքստերը ինչքան խորն են շատ։ Այո, այդպես դասական երաժշտությունը բժշկեց։ Բայց չէ, սուտ է, ոչինչ չի բժշկում, երկու տարի անցել, կարծես երեք լինի, ես կարոտում եմ, ես մինչև հիմա սպասում եմ, որ պետք է դուրը բացի։ Ու ներս գա։ Այո։ Դուք հիմա բացում եք, ես ունեմ փոխել թեման։ Շնորհակալություն։ Եվ ես գիտեմ, որ դու եւ Ինգան որոշել եք բացել երկի ստուդիա, դասարան, որտեղ
Որտեղ պիտի հնչեն երաժշտությունը, որը դուք նվիրում եք մեզ բոլորիս։ Ինչու մի օր զարթնեցիք ու որոշեցիք, որ դա պիտի անեք։ Վաղուց, մեզ շատ վաղուց խնդրում են, մոտենում են խնդրանքով, որ դասարան բացենք, որ աշակերտներ ընդունենք ավելի շուտ։ Մենք հետաձգում ենք, որովհետև շատ զբաղված գրաֆիկով։ Այո, շատ զբաղված ենք եւ վերջին տարիներին առավել եւս ճամփորդում ենք անընդհատ եւ սիստեմատիկորեն չենք կարող դասավանդել։ Այժմ քիչ ավելի թեթեվացել ենք, հանգիստ ենք, այո, եւ կարծում եմ կարող ենք մեզ մի քիչ նվիրել դասավանդմանը։ Յուրահատուկ տեսակ, ինչպիսին դու ես, բայց միևնույն ժամանակ սովորական կին։ Ինչպիսին պիտի լինի այն տղամարդը, որը կկանգնի կողքիդ, որին թույլ կտաս։ Ինձ ավելի ուժեղ պետք է լինի, կարծում եմ։ Պետք է, որ այնպիսինը լինի, որի կարիքը ես կամ եւ որը իմ կարիքս կա։ Միայն միակ պայմանը դա է, որովհետեւ կարող է իդեալական մարդ լինել, բայց եթե դու իրեն պետք չես, դու քո մենության սառցե դժողքում անվերջ պտտվելու ես, նույնիսկ եթե նա իդեալական է կամ համապատասխանում է տղամարդու քո իդեալին։ Եվ ճիշտ հակառակը, եթե նա քեզ պետք չէ, քեզ ստրուկներ պետք չեն, քեզ պետք է մեկը մարդ, որը քո կարիքն ունի միշտ եւ որի կարիքը դու ունես։ Հարցազրույցի ընթացքում ասացիր, որ շտապում ես սիրել, վստահ եմ, որ այդ սերն էլ շատ է, եթե կա, շատ է, կամ առհասարակ չկա։ Ես չեմ թաքցնի, որ ինքս էլ այդպիսին եմ, որովհետեւ եթե սիրում ես, պիտի սիրես մինչև վառվես, մինչև վերջը։ Կամ պիտի չսիրես ու այո, պիտի լինես այնպիսի սառույց, ինչպիսին ճիշտ է, որ լինես։ Բայց դա չի վախեցնում։ Սերը երբեք շատ չի լինում։ Կարծում ես։ Սերը երբեք շատ չի լինում։ Քեզ պատկերացրու սիրված, սիրվածի դերում։ Ինչու եմ ասում պատկերացրու, ինչու եմ ասում տղամարդ մարդ է։ Նույնպես քեզպես մարդ է, նույնպես քեզպես տիեզերք է, բայց այլ, այլ տիեզերք է։ Եթե ինքը դա չի զգում, դա մեծ ողբերգություն է։ Եթե ինքը կարծում է, որ ինքը նայա ինչ իրեն իր ստատուսն է տալիս կամ չի տալիս, կամ դրամապանակը տալիս է կամ չի տալիս, դու գոռաս չես կարող լսելի դառնալ, դու իրա տիեզերքը չես կարող արթնացնել, որովհետև իրա փակվածությունը, իրա իր պարփակվածությունը դատարկ սին պատրանքների ընտրությունը իրեն ազատ ընտրության օրենք գոյություն ունի։ Ամենա դժվարը սա է հաղթահարել, ոչինչ չես կարող ստիպել, բայց սերը երբեք քիչ չի լինում։ Մի պահ քեզ պատկերացրու ասահման սիրված, ասահմանորեն, կամ պատկերացրու տղա, եթե ունենաս տղա երեխա, տղազավակ, արդյոք քիչ կլինի իր համար սերդ կամ նրա անդրյալի սերը, կամ եղբորդ պատկերացրու, մարդիկ են, տղամարդիկ, ընդամենը մարդ են։ Ես ինձ ու քեզ մաղթում եմ մեծ համբերություն։ Շնորհակալ։ Ցավոք սրտի ժամանակը սուղ է, ես էլ չհասկացա ինչպես այն թռավ, բայց հասանք իմ վերջին 10 հարցերի։ Իրադարձություն, որը հիմնովին փոխեց կյանքդ։ Երաժշտական դպրոց։ Քո կյանքի կարգախոսը։ Կարգախոսս ապրել։ Եթե հնարավորություն ունենայիր ապագայիդ մասին որևէ բան իմանալ, ինչը կլիներ դա։ Շատ են ցավացնելու։ Եթե դու հայտնվես անելանելի կամ շատ դժվար իրավիճակի մեջ, ով կլինի այն մարդ, ում կզանգահարես առաջինը։ Նորակույրս։ Ինչ գերբնական ուժով կցանկանայիր օժտված լինել։ Ես այդ մասին խոսեցի։ Երբ փոքր էի, կարծում էի, որ ազգամությունը, չզգալը գերբնական կարողություն է։ Հիմա մտածում եմ, որ չի կարելի երազել
կենթանի լինելով, ազգայուն լինելով չի կարելի ազգամության մասին երազել, համբերության, համբերությունը երևի թե այս պայմաններում գերբնական ուժ է։ Ում հետ կցանկանա իր փակված մնալ վերելակի մեջ։ Չի ուզի առհասարակ փակված լինել, որև չէ միտը։ Եթե հանդիպեիր ինքդ քեզ 18 տարեկանում, ինչ հարց կտա, ինչ խորհուրդ կտա իր քեզ։ Չհավատալ բոլոր նրանց, ովքեր կփորձեն համոզել, որ երջանկության արժանի չես։ Չհավատալ։ Եթե իմանայիր, որ կյանքիդ ավարտին մնացել է 90 րոպե, ինչ կանեիր այդ ընթացքում։ Կզանգահարեի կամ կկապվեի կամ սոցիալական ցանցերով ընկերներիս կասեի, որ սիրում եմ, որ հպարտ եմ, որ սովորել եմ իրենցից, որ այնքան իրենց շնորհակալ եմ։ Թշնամիներիս կասեմ, որ իրենց բոլոր թունավոր նետերը տեղ են հասել, թող ուրախանան։ Մի քիչ էլ թող իրենք ուրախանան։ Խնդրում եմ ավարտես հետևել արտահայտությունը, կյանքն ինձ համար անիմաստ կլիներ, եթե… Ես այն չսիրեի։ Ինչ է քեզ այսօր պակասում կատարյալ երջանիկ լինելու համար։ Շարանում եմ ասել։ Ընտանիք։ Շատ պարզ է։ Ցանկանում եմ քեզ իսրտե, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Այսպիսին էր Անուշ Արշակյանի Սպիտակ անկյունը, Սպիտակ անկյունում։ Շնորհակալ եմ, կհանդիպենք։